Մենք պետք է հակառակ անենք, մենք պետք է ապահովենք, որպեսզի միջազգային դատարանները, լինի դա ՄԱԿ-ի արդարադատության միջազգային դատարանը կամ մարդու իրավունքների կամ միջազգային քրեական դատարանները, իրենք ունենան պարտադիր ուժ Հայաստան-Ադրբեջան հարաբերությունում, որովհետև այլ պարագայում Ադրբեջանը խոսում է բացառապես ուժի դիրքերից եւ թելադրանք է կիրառում Հայաստանի հետ հարաբերություններում, մինչդեռ մեզ պետք է լրիվ հակառակ անել։ Պետք է ոչ միայն չհրաժարվել միջազգային դատարաններում հայցերից, այլ պնդել եւ հասնել նրան, որ այդ դատարանները լինեն Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ հարաբերություններում դատավոր, որովհետեւ այլ պարագայում դատավոր չկա, կա ուժ որպես միջոց, պարտադրանքի միջոց, եւ իրականում հենց այդ պատճառով է, որ ես պնդում եմ, որ այսօրվա գործող ուժն է իրականում պատերազմի կուսակցությունը, այն իմաստով, որ այդ պարագայում պատերազմները ուղղակի անխուսափելի են լինելու։